Իջևանի մանկապարտեզը հերթականն է, որը կառուցվեց ազգային բարերար Սամվել Կարապետյանի ներդրմամբ ու նույն գաղափարով։ Պետության հիմնաքարը կրթությունն է, իսկ կրթության հիմքը՝ նախակրթարանը։ Բարերարի մօր արմատներով իջևանցի վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզը կարող է մինչև 200 սան ընդունել։ Իջևանի քաղաքապետի պաշտոնակատարի խոսքով, մանկապարտեզի կառուցումը քաղաքի համար կարևոր նշանակություն ունի։ Նախակրթարան հաճախելու իրենց հերթին սպասող երեխաների թիվն է զգալի կրճատվել եւ նոր աշխատատեղեր բացվել։ Նախակրթարանի կառուցումը շատ կարևոր խնդիր լուծեց համայնքի համար։ Երկրորդը աշխատատեղերի առումով, որովհետև մոտ 20-25 աշխատակից է լինելու նախակրթարանում։ Ես մեր խորին շնորհակալությունն եմ հայտնում անձամբ իմ կողմից եւ համայնքի կողմից Տաշիր բարեգործական հիմնադրամին նման շենք կառուցելու եւ համայնքին նվիրելու առիթով։ Երազում էին նման մանկապարտեզի մասին։ Ասում են փոքրիկ սաների ծնողներն ու հավելում։ Յուրաքանչյուր ծնողի համար շատ կարևոր է սեփական երեխայի մուտքը կրթական հաստատություն, իսկ մանկապարտեզն առաջին օղակն է, որտեղից սկսվում է երեխայի կրթությունն ու դաստիարակությունը։ Մայրիկները տպավորված են գունեղ ու լուսավոր մանկապարտեզից։ Երեխաները նույնիսկ տուն վերադառնալ չեն ցանկանում։ Երեխաների համար ամեն ինչն էլ, պայմաններն էլ լրիվ լավ ստեղծված են։ Ես մանկապարտեզը ոնց որ մտածում եմ, որ պետք է լինի, այդպես էլ տեսնում եմ։ Պայմանները շատ լավ է, խոհանոցի սանիտարիան գտնվում է բարձր մակարդակի վրա։ Սպասել եմ, որ այս մանկապարտեզը բացվի, որ իմ բալիկը հաճախի այստեղ։ Ստեղծված են բոլոր պայմանները երեխայի մանկավարժահոգեբանական դաստիարակությունը լիարժեք կազմակերպելու համար։ Այստեղ ամեն ինչ ըստ պատշաճի է, մանրակրկիտ հաշվարկված։ Տնօրենը հպարտությամբ է ներկայացնում իրենց առավելությունները։ Ցանկացած պահանջված անհրաժեշտ հարմարություն, առավելությունը մեր նախակրթարանի համեմատած մյուս նախակրթարանների հետ, մանկապարտեզների հետ, մեր խմբերը, սաները ճաշում են ճաշարանում, որը շատ մեծ առավելություն է։ Ունենք դահլիճ հատկացված մեր պարի, երգի դասերի համար եւ մեր սաները այստեղ պետք է ուսանեն ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն։ Մանկապարտեզում իրենց առջև խնդիր են դրել։ Պետք է լավագույնս շարունակել հազարավոր աշակերտներ կրթած ու դաստիարակած տիկին Ամալիայի գործը։ Մենք պետք է այնպես աշխատենք, որ մեր գործունեությունը համապատասխան լինի Ամալիա Կարապետյանի անվանը եւ նրա գործունեությանը, ինչպես նաեւ նրա մանկավարժական աշխատանքին։ Հաշվի առնելով համայնքապետարանի սուղ միջոցները, Կարապետյանների ընտանիքը տրամադրել է նաև 3,5 միլիոն դրամ առաջիկա ծախսերի համար։ Երբ այդ ներդրումներն արվում են նմանատիպ կազմակերպություններում, այսինքն նախակրթարաններում, իհարկե դա ավելի առավել է գնահատվում, քան ներդրումները այլ բնագավառներում։ Ազգային բարերարի 5 միլիոն դոլար ներդրմամբ մանկապարտեզաշինության ծրագիրն ընթացքում է։ Տաշիրից, Ստեփանավանից, Ալավերդուց հետո Իջևանի մանկապարտեզը չորրորդն է։ Սպիտակինը դեռ կառուցման փուլում է։